Երկրի թիվ 1 թոք շոու ի ժամը եկել է սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ 1992 թվականին Հադրութի շրջանի Մայրամաձոր գյուղ տեղափոխված Վարդանը, 94 թվականին Արցախյան առաջին պատերազմին մասնակցելուց հետո վաստակեց առողջական խնդիրներ։ Աջ ոտը սկսեցին կտրտելով վարսանալը։ 3 անգամ, 4 անգամ դաժե մի ոտքս։ Ամիրջանյանները Մայրամաձորում ոչ միայն թողեցին իրենց տարիների կուտակածը, այլ նաև իրենց միակ հենարանին Արցախյան վերջին պատերազմից հետո հանձնեցին հողին։ Ինքոր տղեն ոգնեց, մեզի դուրս հանեց, ինքնեն հետ դարան նորից դիրքեր, որտեղ որ գյուղում էլ զոհվեց։ Հետ վերադառնալով Մեծամորում գտնվող Վարդանի հայրական տուն ընտանիքն այսօր հայտնվել է ծանր կացության մեջ, որի մասին Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում եկել է պատմելու Վարդանը։ Օրորի մաս-մաս կիսաբաց լուսամուտներից ներս։ Օրորի ու մաս-մաս Վարդանին զրկում են իր իսկ մարմնի մասերից, նա այսօր մեր տաղավարում է, բարի երեկո Վարդան։ Նախ եւ առաջ ընդունեք մեր խորին ցավակցական խոսքերը ձեր քրոջ տղայի հետ կապված, մենք դրան դեռ կանրադառնանք։ Ուզում եմ սկսել 92 թվականից, ինչը որ սկիզբն է եղել այն ամենի, ինչ հիմա տեսնում ենք։ Արցախյան առաջին պատերազմին եք մասնակցել ու ուշադրություն չեք դարձրել այն ամենին, ինչ տեղի է ունեցել ձեզ հետ։ Եթե կարող ենք մանրամասնենք, առաջին դեպքում դա եղել է ցրտահարությունը, եթե չեմ սխալվում։ Առաջին դեպքը այդ է, ցրտահարությունից հետո։ Ահա։ Մետո մայիսին, որ վիրավորվում եմ, այլ ուշադրություն չեմ դարձնում։ Ինչ տեսակ վիրավորում եք ստացել։ Ասկոլս եմ, բեն։ Բեկորային։ Բեկորային, հա։ Ոտքից, մեկը ձեռներից էլ այլ է։ Ու տենց ոչ պարկել եմ գոսպիտալ, ոչ էլ, դասի թեթև է, ուշադրություն չեմ դարձրել։ Դուք ինքներդ էիք որոշել, որ թեթև է, թե դա եղել է որդոր նաև բժիշկների կողմից։ Ես եմ տես ձեի որոշել, թեթև էր, չէ, ինքամ էլ չէր նեղվում, ոտքս էր, բան։ Ու այդ ձևի ամեն տարի ձմռանը այս ոտքս միշտ նեղում էր, մեկ էլ ձեռներս էլի ցավում էր, ասենք, մանավանդ ոտքս կապտուսնուկ, ամեն ձմեր կապտում էր այդ։ Ու քանի այդպիսի ձմեր անցավ, մինչև որոշեցիք, որ բժիշկներին կարելի է դիմել։ Մինչև 12 թիվը, արդեն 12 թվին բարդացավ ընդհանրապես ոտքս, բուտ մատը սկսեց թարախակալվելը, այդ ձևի, դիմեցի բժիշկին, ասեց գրիպ է, տենց անալիզ տալու ժամանակ ասին, որ գրիպկինի նայձին է, պատասխանով բժիշկը ասեց, որ սուտ է անալիզը, գրիբոկա, դե բռնին եղունքս քաշին, ու այդ ձևից սկսեց կամաց-կամաց կտրտելու բարձրանալու վերևը։ 92 թվականից մինչև 2012 թվականը, ճիշտ եմ հասկանում, դուք ոչ մի բժշկական միջամտություն չեք ունեցել, ոչ մի հետազոտություն չեք անցկացրել։ Ոչ։ 12 թվականից նոր սկսում եմ բարձությունը առաջանում է։ Եվ ձեզ մաս-մաս ներողություն արտահայտությանս կտրելու արդյունքը 92 թվականին սկսվել է, 2012-ին միմիայն սկսել են ձեզ մասերի բաժանել։ 12 թվականից սկսել են կտրտելը։ Տեսեք, 20 տարի հիվանդությունը հարաճել է եւ մենք օգնություն չենք ցույց տվել։ Տեսեք, հավանաբար ցրտահարությունը եղել է ընդամենը դրդապատճառ, բայց դուք ունեցել եք անոթների արդեն խցանող հիվանդություն, որը իհարկե սկսվում է ստորին վերջույթների ծայրամասերից և տրոմբը գոյանալով բարձրանում է վերև։ Դա բնական ընթացքն է տրոմբի գոյացման։ Եվ ուզում եմ ուշադրություն դարձնեք և ստորին, և վերևի վերջույթների, և մատների, ձեռքերի մատների, և ոտքերի մատների։ Եվ տեսեք, այստեղ եթե գրագետ ոչ թե սունկ բուժեին ոտնաթաթի եղունգի, այլ փորձեինք մենք ստուգեինք արյան խտությունը, ստուգեինք խոլեստերինի առկայությունը արյան մեջ, եւ այդ շտկեինք, մենք հավանաբար չենք հասնի այս վերջին։ Արյան եւ մեզի անալիզները բոլոր տեղերում, նույնիսկ ասենք հասարակ քաղաքացիները գիտեն, չէ՞, որ առաջնային անալիզներն են, ինչ մինչ ընդամենը քսուկ են արել, ես ճիշտ եմ հասկանում։
Դե եթե բժիշկն ասել է սունկ կա ու վերցրել են անալիզ ու դրանից հետո հաստատել են որ սունկ չկա եւ հետո բժիշկն ինքն իրեն ասել է որ այն ու ամենայնիվ ես չեմ վստահում պատասխաններին, վստահ եմ որ կա սունկ, այստեղ էլ ինչի մասին կարող է խոսք լինել։ Մեր նկարանող խմբին Վարդանը տանը ցույց էր տալիս ներկայիս առողջական խնդիրները եւ պատմում դրանց մասին։ Բռնի եղունկներս երկու եղունկ դուր հանեցիմ, ու տենց չլավացավ, բարձավ վերև, թեն ընդեղ ինձ ասեցին, որ քո անոթները փակա, վեր կտել արդեն բան դառնում, պտում է, էլի տենց բան, թարախակալվում է, տենց կտրել, որ բարձա մինչև 1/3 մասը, հիմ էլ ձեռները սա, անոթները սա, էլի, դե մազանոթները սպլրի փակա անոթները, բարես հիմի ես իմ մատս եմ կտրեմ, արդեն կտրել են, նորից էլի պիտի կտրվի, ես երկու հատ անցած տարի եմ կտրել։ Պետևյաշկա մենակ եմ անում շատը, քանի որ տունն եմ, բայց հիվանդանոցում, որ պարուկած եմ մլնում հիվանդանոցում, բուժքուրերն են անում, դե ստե ընդհանրապես չեմ բանանում ոչ մեկին, ասեմ, որ ինձ օգնեն, վախտը այլն է, որ երեխես տենում աղջիկս ինքն է գալիս։ Տիկին Մանուկյան, 20 տարվա բեկորային վնասվածքը, միթե կարող էր 20 տարի հետո այսպես ուղղակիորեն ու միայն այդ պատճառով, ինչ որ այսպես դուրս երևալ այս խնդիրը, մի քսա կանասկանալ։ Բեկորային վնասվածքը այստեղ կապ չունի։ Իմ խոսքը գնում է նրա մասին, որ պարոնը ունեցել է անոթային խնդիր, ասեմ առավել, դուք որ իմանաք, դուք ունեք ժառանգական նախատրամադրվածություն, երբևիցե երևի ձեզ ոչ մեկ չի ասել գենետիկական անալիզ հանձնել, որ տեսնել, որ գենետիկորենա ձեզ անցած դա, եւ այս սա շատ կարեւոր դեր է խաղում այդ անալիզը ձեր բուժում, հետագա բուժման, հասկանում եք, կտրելով չի, պետք է բուժենք, պետք է նենց անենք, որ հետո էլի տրոմբեր չառաջանան, որտեվ ինքը բարձրանում է, կտրելով չի, կտրեցիր նրա հետ հաջորդ մասը նորից է տրոմբ առաջանում, սա կոչվում է բյուրգերի հիվանդությունը, սա լուրջ հիվանդություն է, որը որ տարածվում է, հասկանում եք, ես հիմա ուզում եմ հասկանալ, դուք բուժում ստանում եք։ Կներեք, ես արդեն երևի որ սուտ չասեմ, իմ 18 անգամ հիվանդանոց պարկել եմ, 19 անգամ էլ ինձ կտրել են, որը երբ մտել եմ, ինձ կտրում են, դի չեմ բուժում։ Մենք խոսեցինք Վարդանի ներկայիս բժշկուհու հետ, անոթային վիրաբույժ Մարինե Աղաջանյանն է մեր հարցերին պատասխանել, լսենք նրան։ Եթե չեմ սխալվում, ինքս էլ մասնիկ եղել, հիվանդությունը հենց այդտեղից է առաջացել, կրվի, հա, դաշտի, եթե չեմ սխալվում, այդտեղից թե սարացել է այնտեղ կրվի ժամանակ, դա խնդիրներ ինքը ունի, անկեղծ ասած շատ, իր մոտ խցանող աթելոսկլերոզային դարտերից է, այսինքն իր բոլոր անոթները հագեն, ինչքան էլ որ մենք կոնսերվատիվ բուժում անենք, բան անենք, դա չի օգնում, հա, ասենք դեղ, որը ոչ գոնե ինչ որ չափով բացում է իր անոթները, բայց դա շատ թանկ է, դա մենք չենք կարողանում էլի, դա մեզ ասենք ոչ պետ պատվերով ոչ բանով չեն կարողանա գնել, դա միայն ինքը պետք է առնի, շատ ահավոր ցավերում ես վերջում են պարկած էլ ինձ մոտ եղվարդում, մատերին էր արդեն վերջ չէ եղել, որովհետև են դարտերիտ է հիմնականում կարձերին է լինի, որ թեինին էք հիվանդությունը, մասը են ճպոտ մասն են հեռացել, հետո ինքը քանի որ հեռոյի արմավիրից էր գալիս գնում իան հարմար չէ եղվարդում, ինքը գտեղափոխվեց արմավիր, ընդեղ մոտակա հիվանդանոցում տենց մատերը քիչ-քիչ էլ վերքերը հեռացնում են, թարգկողներն էլ արդեն չեն արձում որ անել, ինքը այդքան ավելի շատ սուր են էլի։ Տեսեք, բժշկուհին նշեց աթերոսկլերոզիկ հիվանդություն, այսինքն անոթների սկլերոզիկ ախտահարում, հա, աթերոսկլերոզիկ ախտահարում, այսինքն դուք պետքա երկարատև եւ շատ մի հատ էլ կարեւոր միտք ասեց, որ այո, հակամակարդիչները բավականին թանկ են եւ պետ պատվերի սահմաններում չեն տրվում, իսկ դες պետք են լուրջ հակամակարդիչներ խմել, որ պրոցեսը չշարունակվի, հասկանում եք, սա պետք է կանգնասնել, մի հատ 20 տարի բաց ենք թողել, հիմա էլ նորից ենք
չենք բաց թողում, ես կարծում եմ, որովհետև մենք հակամակարդիչ ասվածը ինչ արժեք ունեցող դեղամիջոց է։ Հիմա ես ասեմ այն դեղորայքը, մի օրինակ բերեմ, այն դեղորայքը դուք պետք է մինչև կյանքի վերջ խմեք հակամակարդիչ, որը օրինակ ռիվարաքսաբանը, որը որ արժի 1000 դրամ 1 տահաբը։ Եթե հաշմանդամության առաջին կարգ ունեցող անձնավորությունը չի հասնում, դա չի մտնում հաշմանդամության մեջ, ստանում է Հայաստանի Հանրապետությունում 36,000 դրամ, այդ շարքի է պատկանում նաև Վարդանը, և միայն հակամակարդիչով չէ բուժման պրոցես տեղի միայն ունենում։ 30,000-ը պետք է տա այդ 36,000-ից այդ հակամակարդիչին, այլ չեմ ասում անոթային այլ դեղորայք, սա մի խմբակային կուրս բուժում է պետք անընդհատ մինչև կյանքի վերջ, որովհետև պրոցեսը մենք կանգնացնել չենք կարող, հասկանում եք, արդեն խթանվել է օրգանիզմում, գումարած գենետիկական ֆակտորները անընդհատ առաջանալու են տրոմբեր, սա մենք կանգնացնել միայն կարող ենք դեղորայքով։ Այսինքն, երբ մարդ գնացել է պատերազմ, կյանքը տվել է մեզ բոլորիս համար, մեր ծնողների, հայրերի, մայրերի, երեխաների համար, մենք ինքներս, ես ինձ վրա եմ վերցնում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ի վիճակի չենք ապահովելու այս մարդու համար դեղորայք, և միակ տարբերակը, որ կա, դա առաջարկվող բժշկության մեջ նրան կտրելն է, մասի բաժանելն ու մասնատելը։ Որովհետև այդ ձեր նշված վիրահատությունը արվում է պետ պատվերի սահմաններում, մենք համարում ենք, որ մենք բուժում ենք անում, սա շատ կարևոր բուժում է, գիտեք, այդ տրոմբի հատվածը կտրեցինք, բայց հետևից գոյացող տրոմբը ինչ անենք, որ չգոյանա, այդտեղ ոչ մի, այսինքն պրոֆիլակտիկ բժշկություն չկա, որպիսի կարողանանք մենք կանխարգել էլ հետոյի բարդ։ Կա պրոֆիլակտիկ բժշկություն, բայց թանկա, ոչ պետ պատվերի սահմաններում, այո։ Դա այդքան էլ թանկ չի, պետության համար ամիսը 30-ից 60,000 դրամը դա կներեք գումար չի ընդհանրապես։ Բայց չի տրվում այդ դեղորայքը, ընդամենը 36,000… Շատ սխալ է, նշում ազատամարտիկ, շատ կներեք, քանի կոպեկի արժեք ունի, որ այս մարդուն ընկալում են ազատամարտիկ, հասկանում եք, որ նշեցիք վճարովյա թանկա, ես պատկերացնում եմ, չգիտեմ, մի հաբը 100 դոլարից միջև միայն արտասահմանում, չէ, մենք մեծամասամբ նման գների հետ գործ ունենք, երբ որ խոսում ենք թանկից, բայց 1000-2000 դրամը ազատամարտիկի համար կամ վերջի վերջո մի կողմ թողնենք ազատամարտիկ, մարդասիրության հարց է, ես չեմ հասկանում, ոնց կարելի է դնել մարդուն կտրել, ասել դա ավելի էժանա կտրել ես մարդուն, ու անվերջ չի օրգանիզմ։ Բայց ձեզ երբևէ առաջարկել է բժիշկը, որ սրա համար կա բուժում, և սա արժի օրինակ այսքան։ Այդ ընտրությունը ձեզ ասել են դեղի անուն են տվել, դա ես չեմ անում, այդ դեղը դե միգուցե տանից ավելի էժան էլ կա, ավելի լավն էլ կա, ասել են այդ դեղը, դե չգիտեմ արժե դեղի անունը տալ, թե չէ, այդ 40 հատ ես որ առնեմ 1,200,000 արժե, ես սուրտ ու էդի ճարեմ առնեմ։ Իսկ ձեզ առաջարկող դեղը այդ արժեքի էր։ Այդ դեղնա վազապրաստանա, այդ ոչ նարկոտիկա, որ դրա համար էլ արտահայտվում է դեղը, վազապրաստանա, անունը 60 միլիգրամ անոնց։ Դա որպես բուժիչ դեղ է, ասում եմ, կանխարգելելու է հետագա առաջացումը, ես այդ դրանց մասին դեռ առաջացեցի էլ, մինիմալ ասեցի, գոնե մինիմալ է 30,000, 40,000 դեղորայք, բայց որպիսի այսպես շատ ավելի գրագետ մոտեցում, այո, պետք է այդ վազապրաստանն էլ օգտագործի եւ այլն։ Ես գնել էի 20, հա, այդ, բայց 20% անոց, ասի, դա ինչ-որ… Շատ քիչ է ձեր համար։ Հա՞։ Քիչ էր ձեր համար։ Ասին քիչ է այդ դա դոզան, դու պիտի 60-ը առնես, 60-ն էլ մի ամպուլան 30,000-300,000, ես 40 հատ ուրտ ու ծառնեմ։ Բայց տիկին Մանկյան, երևի թե սա եթե մի 20 տարի առաջ արվեր, այսինքն չեն հասնի այնտեղ, որ իրան պետք լիներ այսքան բարձր դոզայով, չէ՞։ Այո, բայց մենք շարունակական բաց թողումներ ունենք 20 տարի առաջ, հիմա նորից շարունակական բաց ենք թողում, մարդը ինքնուրույն է իր վիրակապը անում, հասկանում եք, մատներ չունեցող մարդը իրեն վիրակապը ինքնուրույն է անում, այն դեպքում, որ գոնե ամբուլատորիայից պետք է գան վիրակապեն, գոնե, ես չեմ ասում, եթե հիվանդանոցից եւ այլ, լավ, մինչեւ ուր է գնալու։ Խոսքը գնում է երիտասարդ 43 տարեկան տղամարդու մասին, որը, որ հասկանում եք, վերջ չունի, մենք վերջը չենք տեսնում այս 47, բայց շարունակ երիտասարդ է, այո։ Երիտասարդ, մենք վերջը չենք տեսնում, եւ տեսեք, հիմա մյուս մատների խնդիրն էլ է կանգնած։ Հասկանում եք, մատը կտրեցին, ոտըս են հենց մի նույն ձևի կտրածա, այսքան խոր բացած, ասում եմ, գոնե պարկեցրեք, հենա ուղեգիրներ ձեռս չեն պարկեցնում։
Չպարկացրին, ասի գոնե անտիբիոտիկ, ասում է կարի պետք չի, ինչի՞ մա, բայց հիմա սովորաբար թարախակալու է, պիտի բռնեն դեպզել կդրեն արդեն։ Վարդանի առողջական վիճակի մասին ակնարկ արեց նաև մայրիկը, ում հետ ապրում է Վարդանն այսօր ու ոչ միայն նրա, Նինելա Ամիրջանյանն է մեր եթերում։ Առաջի ամպուտացիա ժամանակ արել են ոտու, էլի ինքը իրան յոլա էր տանում, կաստիլով ման էր գալիս, որոշ աշխատանք անում էր։ Երկրորդն էլ որ արել են, արդեն ինքը էլի չէր կարում, ես եմ արել արդեն, գնաց է հիվանդանոցում, պարկելա, ընդե ինքը չեմ կարացել գնամ, ինքը իրան յոլա է տարել։ Ես իմ ենք վերականգնողական կենտրոն գնացել, նույն ձևի մենակա գնացել, ոչ մեկը մոտու չի եղել։ Հնարավոր չէ պատմեմ, այն ձևի ոնց որ մենք քաշում ենք, էլ շատ դժվար է։ Ցավերը, որ անտանելի է, թանկ դեղերը, որ անհնար է հայթայթել։ Սրսկվելու առնում ենք թանկ-թանկ, այն կրավատն էլ է միջև անգամ շարժվում տեղից, որ ցավերին համբերում է։ Յոլա են գնում, հասել է ձևի սուսիկ, փուսիկ, տես մենք, որ ուրիշի մասին ասում են ուզող են, ես են, են էլ մենք էլ ամոթից ոչ մի բան չենք ուզում։ Ամոթից մարդիկ ոչ մի բան չեն ուզում, դուք հասկանում եք։ Բայց չեն էլ ստանալու, որ ուզեն։ Լուր տանում են այդ ցավը։ Բայց չեն էլ ստանալու, ումից ուզեն։ Ուրա պետք է։ Պարոն Նուրջանյան մի հատ հարց տվեց։ Ուրեմն այդ դեղերը շատ ավելի թանկ է, քան թե շարունակական անվճար վիրահատություններ կատարելը։ Ես ուզում եմ իրոք հասկանամ։ Վիրահատության համար փոխհատուցվում է առողջապահության նախարարը։ Դեղերի համար փոխհատուցվում։ Իսկ դեղորայքի համար չի փոխհատուցվում, հասկանու՞մ եք։ Դուք հիմա ինչ որ դեղորայք ստանում եք, բացի ցավազրկողներից։ Ստանեմ։ Հա։ Որևէ թեկուս պրիմիտիվ, թեկուս այն դեղորայքը, որը որ ձեզ չի ուղիղ հարց տանք, էլի բժիշկը գալիս է ձեր տուն։ Չէ, ես եմ գնում։ Հասկանում եք, սկսենք դրանից, էլի։ Ամեն օր տաքսի եմ բռնում, գնում Պերևյասկի։ Ահա։ Իսկ ինչպես եք վճարում այդ տաքսու գումարը։ 1000 դրամ։ Ինչպես եք վճարում, որտեղից։ Թոշակից 36000 դրամ, թոշակից, որը որ հետի ասնում դեղորայքը։ Սա մեր, ես ընդունում եմ, սա մեր ամոթն է, սա խայտարակություն է, էլի։ Ես ուղղակի այդ չինովնիկների, որ աչքիս տակով իմա անցնում են, յուրաքանչյուրի փողկապի արժեքն եմ ուզում իմանալ, էլի։ Հա, մենք հարկատուններ ենք, մենք հարկը վճարում ենք, այսօր մենք խնդիր ունենք մի մարդու հետ, ով որ իրոք իր կյանքն ու առողջությունը ռիսկի տակ է դրել, մեզ պաշտպանել է ժամանակին։ Դա ես չգիտեմ, այս սահմանադրությունը, օրենքները, պատկերացրեք իրավաբաններս արդեն հասել են նրան, որ այդ մենք էլ չենք կարողանում համադրենք իրական կյանքի հետ, էլի այդ սահմանադրությունը։ Չենք ապրում այդ սահմանադրությամբ։ Ով գալի սահմանադրություն է փոխում, այդ սահմանադրության դրույթներն էլ ընդամենը գրիչով գրած ինչ որ բաներ են, էլի։ Բա ինձ հետարկրում է ճինոմնիկը, որ այսօր ուզում է սահմանադրություն գրի։ Ոնց է նայելու ես իրավիճակում, երբ որ սահմանադրության մի դրույթում գրված է մարդը բարձրագույն արժեք է։ Ո՞ն է այդ արժեքը։ Հիմա մենք տեսնում ենք բարձրագույն արժեքը, դրա հետևանքները եւ այն վերաբերմունքը, որպես ազգ մենք ցույց ենք տալիս։ Ուղղակի գիտեք, այնքան ցածր է շեմը, ես ինքս ին վրա եմ զարմանում, բայց մի կողմ հələ դնենք սոցիալական պաշտպանվածության իրավունք եւ այլն, ախր էլեմենտար մարդասիրության մասին է խոսքը։ Եթե մի բանը կարելի է կանգնեցնել այդ փտելը, ոնց կարելի է վերցնել մկրատով հանգիստ կտրել, այս մարդու ոտքը անվերջ չի, կեսից շատը արդեն կտրված է։ Հասկանում եք, ստեղ էլեմենտար լինի բժիշկ թե սոցիալական մարմին, ստեղ էական չի, այդ երկու մարմինները մարդասիրություն չունեն, մի կողմ թողեն գումարը։ Բայց այդ գործողությունն էլ էլեմենտար մարդասիրությունը, այդ գործողությունը մարդասիրության հետ, եթե մի կողմ դնենք, հա, դա տանջելով մարդուն դեպի մահ տանելն է։ Ես շատ եմ խտացնում գույները։ Հարցակապես, առավել եւս, որ արդեն էլ անթամահատելու տեղ չկա, սա վերջի կուլտյան է, վերին երրորդն է ազդրի, որից այն կողմ էլ չի կտրվում։ Արդեն հոդիս դեզարտիկուլյացիա է արվում, հոդն է անթաթում։ Հասկացեք, այստեղ շատ հատության հետ էս մարդու հոգին կտրում են, մարդու ապրելու հույսը, լինելու հույսը լրիվ չկա։ Ամեն անգամ ինքը իր, ասենք, վերքերը նայելուց մարդ հասկանում է, որ ինքը չունի որևէ մի հենարան։ Տիկին Թորոսյան, առավել եւս, հլը ես ուզում եմ նաեւ հասնել ավելի բարձր արժեքների, սնունդը
հասկանում եք, ինչի մասին է խոսքը, ինչպես ան ասնվում, հասկանում եք իրեն հատուկ սնունդ է, պետք պայմանները բացարձակապես չկա այդ ամենը, էլի, եթե դեղորայքի մասին է խոսքը եւ դեղորայքը չկա։ Ինչու ոչ անվասայլակը, որովհետեւ եթե նա չունի մատեր, չի կարողանում նաեւ վարել այս անվասայլակը, դրան եւս անդրադարձակ ու միայն հարցեր, որոնք առանց պատասխան են ու շարք շարունակելի։ Դրան վերադառնում ենք դաթարից հետո։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ինսունականներին Արցախյան շարժման ժամանակ Վարդանը չգիտեր, որ իր մարմնում բույն է դրել հիվանդությունը։ Միայն 2012-ին նա դրա մասին տեղեկացավ, իսկ 2020-ին նաև կորցրեց Արցախում տունը։ Նա այսօր մաս-մասի բաժանված երկրի թիվ 1 թոքշոուի տաղավարում է։ Մենք վերադառնում ենք այստեղ վերլուծելու այս սարսափելի իրավիճակը, որում ապրում է 47-ամյա տղամարդը։ Եթե դուք էլ ցանկություն ունեք օգնելու Վարդանին, ապա խնդրեմ արձագանքեք այցելելով մեր պաշտոնական կայք, կատարելով առցանց նվիրատվություն կամ պարզապես զանգահարելով խմբագրություն +374 60 50 33 17 և տաղավար վերադառնալով ուզում եմ առաջարկել Վարդանի հետ ունեցած մեր նախնական զրույցից մի հատված եւս։ Նա շարունակում էր պատմել իր խնդիրներից։ Տեղաշարժվելս հիմի նամոմենտով մի քիչ դժվար է, քանի որ վեր կա բացա, մեկ-մեկ պատահմել ընգնմել ենք, չի ստացում, այս է, մեկ էլ ամենա իմ վտանգավորն է նա, որ ասենք սայլակը կալյասք են կշելու ժամանակ, մեկ-մեկ մատներս, որ կպնում աստեղ, մեկ էլ այդ է, իմնել չպիտի մատներս վերք լինի, ինձ որ վերքա լինում, հեսա, եսի նույնն է, որ կպելա, ասենք վերքը բացվելա, վերքա դարով չի լավ, ասենք մի հերթը սրանցն է, որ պիտի ամպուտացարվի, մատները դես երկու մատ, հոգնում եմ մատները, ցավում եմ, ստեղ է կսաբռնվում, շատ թուլանում է, Ղարաբաղից որ դուրս եկանք, այս պատերազմի պատճառով, ունեի էլեկտրական ունեի, սայլակ, չկարողացան, ավելի չկարողացան որ նա, դա գիտենք, որ հետ կգնայինք, նախարարությունն է լավ դիմելը, ուրիշտեղ չէի լավ դիմել, զանգել եմ նախարարությունը, ասել եմ էլեկտրական սայլակ, ասել եմ պատճառը ինչ մոմենտ է, իրանք ասին, որ իրանք չունեն, իրանք կարանցեն սայլակ տան, կամ էլ գինը 90,000 ասին, այդ մնացածի վրա էլ դու պիտի գումար դնես, ավերացնես, այդ էլեկտրական սայլակը առնես։ Այդ իրավունք չունենը այդպես չի, որովհետև մենք կարծում ենք ոչ իրավաբաններն զգացած կլինեն։ Ենթաօրենս դրական ակտերը կառավարության որոշումներ, նախարարների հրամաններ, այնքան արագ են փոխվում հիմա, մենք հազիվ ենք հասցնում դրանց հետևել։ Ընդամենը ստեղ կարող է նախաձեռնություն լինել պետության կողմից, ներառվեն դեղամիջոցներն ու այդ 90,000 դրամանոց շատ թանկ մեր պետության համար սայլակը, որը որ վերջինս չի կարողանում ապահովել, որով ձեզ չի կարողանում ապահովել, ընդամենը պետք է ստեղ ցանկություն, որևէ բարդ բան, իրավական ակտում փոփոխություն, լրացում կատարելու, ներառելու այդ ծախսը իրենց բյուջեի մեջ չկա։ Դու ավելին ասեմ, պարոն Ուրիջանյան, կարելի է եւ ընդհանրապես չփոփոխել այդ ակտերը և սոցիալական աջակցության շրջանակներում այս խնդիրը լուծել համայնքային մակարդակով երկու պետական օժանդակություն, համայնքային օժանդակություն, այս մարդը երևի թե այն բացառիկ հիվանդություն կրող անձանցից է և կարելի է սա բացառություն անել և օգնել, օժանդակել և ընդհանրապես վատ առողջ մարդկանց, հիվանդ մարդկանց
որևէ կերպ չի կարելի ասել, չէ, չեն կարող օրենքը իրավունք չունեն։ Իրավունք չունենք, հասկանում եք, դա սոցիալական երկրին ոչ հարիր բառապաշար է, հասկանում եք, հիվանդ մարդու սոցիալական աջակցություն ակնկալող մարդուն պետք է լուծումը գտնեն իրենք, ոչը տեղ չունի այս մարդկանց համար։ Վարդան, ձեր խնամքով ոնց հասկանում եմ, հիմա դուք եք զբաղվում։ Մինչև Արցախյան այս վերջին պատերազմը, ձեր խնամքը քրոջ տղայի ուսերի վրա էր, ով զոհվել է պատերազմի ժամանակ, լույս իջնի նրա հոգուն, եւս մեկ անգամ ընդունեք մեր ցավակցությունները։ Մենք ձեր ձայնը լսել ենք այս տաղավարում, եւ այս տաղավարում ձեր առաջին կինն է եղել մեր հյուրը։ Այսօր ունենք հնարավորություն այդ թողարկումը վերհիշելու։ Տիկին Անահիտը այլ կերպ էր ներկայացնում ձեր ոտքերի խնդիրը, եկեք նայենք էկրաններին։ Լսել եք, հավանաբար, այո։ Ճիշտն ասած, հայրիկս, մայրիկս նեղում էին, չէին հասցնում մեզ ուտելը, հագնելը, ես ամուսնացա, որպես իրանց հոգսը մի քիչ թեթևանա։ 16 տարեկան եմ եղել։ Ո՞վ էր ամուսինը։ Վարդան Ամիրջանյան։ Ինքը 31 տարեկան էր, ես 16, ինձից մեծ էր մի քանի տարով։ Իր հետ ապրեցինք ընդամենը 11 տարի։ Եվ ո՞րն էր այդ ընդամենը 11 տարի ապրելուց հետո բաժանվելու պատճառը։ Մենք չկարողացանք իր հետ յոլա գնալ։ Ճիշտն ասած, ինքը խմում էր, հետո շատ էր սիրում շրջապատ ունենալ, ընկերների հետ գնալ, ման գալ, ու ժամերին տուն գալ, անընդհատ վիճեր էր լինում տան մեջ, ընդամենը ինքը երեխաներն ուզում էր տենալ, ես թույլ էի տալիս։ Իրան տվեցին աշխատանք գյուղում, բանվորություն, որ ինքը կարողանար այդ ալիմենտները վճարել, տուն բանվորություն աշխատելու բանով օրը կուբիկ ընգնում է իր ոտքին, ոտքը ջարդվում է, հետո գանգրենա է ստանում։ Բաժանված ենք իրար 18 տարի է, իրեն վարկելակ չէ լը, ինդանից հետո 4 անգամ ասում եմ ուշնացել այդ ձևի մարդկանց վարկելակ է եղնում, որև ընդել է, մենակ արևիկն այմ է, ծնողը շատ լավ է, դրամարը չի չուրատրել, պակ ունենա։ Ինչու էր ձեր կինը ներկայացնում այսպես ոտքերի հետ տեղի ունեցածը։ Իդեպ ասեմ, որ նա էլ լուրջ, հիշեցնում եմ, որ նա էլ լուրջ առողջական խնդիրներ ուներ ձեր կինը։ Առաջի մեկ սուտը, մենք ինձանից, մենք իրարից 10 տարի տարբերություն է, 83 թիվ, ինքն է 73 թիվ, ես եմ, 17 տարեկանում ինքն էլ է, 27 տարեկանում ես եմ էլ որ ամուսնացել եմ, էդի մեկ։ Երկրորդը ես եղել եմ մեխանիզատոր, տրակտոր էի քշում, իմ սեփական տրակտորը, ամիսներով տուն չէի գալի, էդի երկուս։ Երկրորդը, այն որ ինքը ասում է, ինքը որ ամուսնացել է Նորաշենից, էդ էլ է սուտ, ինքը Նորաշենում չէ էլ որ ամուսնացել է, ինքը եղել էին հլա այդ վաղ Հադրութ, Հադրութում էլ է, որ ինքը ամուսնացել է իմ հետ, հլա այդ վաղ իրանք Հադրութ էին մնում։ Գիտեք ինչ, ամուսնական կյանքը… Ինձ հետ ապրել է մինչև 2007 թիվը, 7 տարի ենք ապրել միտեղ, 11 թվականին նոր օրենքով ԶԱԳՍ-ից բաժանվել ենք։ Ձեզ հետ է ապրում նաև ընդհանուր ամուսնությունից երեխաներից մեկ աղջիկը, Արևիկը, Արևհատը, ով այսօր պարզապես երեխաների հիվանդ լինելու պատճառով ամուսնու հետ այստեղ ներկա չէ, նրանք են նաև ձեզ հետ ապրում, մայրը, աղջիկը, նրա ամուսինը և երեխաները։ Ձեր խնամքով նրանցից որևէ մեկը չի զբաղվում։ Իրանցից փես է։ Այո, ձեր մայրը, հասկանում եմ, տարիքով քին է։ Փես է այնձ օգնեմ, դե եսովարով որ երեխան այդ վիճակին է, նույն այդ վիրակապը փոխելը ձեր աղջիկը։ Աղջիկս օգնեմ, որ աղջիկս տուն ներնում օգնում է, իհարկե, բայց շատ վաղ չեմ թողում, որովհետև մոլ նայեմ, ասեմ, մանավանդ էս թարախ տեղերը մի քիչ թուլանում, ասում է, պապ, եթե չեմ սխալվում, աղջիկը այդ հանդիպումը եղել է պատերազմից հետո, մինչև դա որքան… Մինչև էդ էլ էլ է, այո։ Կապ եղել է, նկատի ունեմ շփում, բայց… Երկրորդ հերը, ավելի ճիշտ, առաջվա կինս մեկ էլ ամուսինը չէին թողնում, որպեսզի հանդիպենք, ես դաժե երեխուս համար, Արևիկիս համար 3 անգամ հեռախոս եմ տալիս, առեմ տալիս, ինքին ադու բռնում ջարդում է, որպեսի կապ չապա… Միակ չապա երեխան է ձեր… Ահա, Արևիկն էր մեծ այն ժամանակ… Մնացած բոլորը անչապա հասել են։ Դաժե վերջ անգամ է, նոր տարվա օրը նինիկը, մյուս աղջիկը զանգես Արևիկին,
նոր տարին շնորհավորեց, դե տվես տատի, ասես տա չես ուն տատիկին, պապային էլ շնորհավորեց, դե բերես, ասի դե տարին էլ շնորհավորեցի, ասի սկի մի չունես, դաժե խիչ եք հիշում, դաժե մի անգամ զանգեց խոսաց, ասես սկի ծանկություն էլ չունեի, հիմ էլ խոսայի, դե կներեք, ես են ժամանակ ասել եմ, հիմ էլ եմ ասում, էլ ինչ խոսաք դրանից հետո, եթե այդ ծնողները, եթե այդ ձևի ծնողներ են, ինչ խոսաց, եթե այդ ձևի են դաստիարակում այդ երեխեքին, որ մի ծնողը իր երեխուս հրաժարվի ազգանունից, բայց ինչպես ստացվեց, որ աղջիկը հիմա ձեզ հետ է ապրում? Դե ճիշտ ասած, դաժե հիմի ասեմ, աղջիկս հիմի ես պահին եմ, դաժե ասում եմ, պապա, հիմի ես արդեն ամուսնացել եմ, ես ամուսնի ունեմ, ես ունեմ իմ խելքս։ Պատերազմից հետո է, հա, ոնց հասկանում եմ, համատեղ ապրելը սկսվել։ Հա, հիմի պատերազմի այս ժամանակը, որ ասենք ընդերից փախանք։ Ինչու սկսեցիք իրար հետ ապրել։ Ասեմ, մենք որ գյուղը քորստղ են Զաքարը, մեզի որ դուրս հանեցի, մենք գյուղից դուրս եկանք ճանապարհին, հիշեցի որ աղջիկս հետ դարան որպեսի բարձանային գյուղ, երեխուս էլ վերցնեի արևիկին փեսուն երեխեքին։ Դե զանգահարեցի, հարցեցի ուր եք, բա ասին, այսինչ գյուղում ենք արդեն, դրանք դուրս են եկել, ասի դե լավ է, դե գալիս եմ։ Ոչ եմ իրանց հետ հասա իրանց մեքենայով, ասի բա ուր եք գնում, բա հետ մենք Հայաստան, բա ուր Հայաստան, ասում դա եսին միտեք հետ ենք, բա ասեմ միտե որն ասի, չհասկացա, բա քշե կարեք իմ հետևից, տունը թողած պիտի հետ հնեք գնաք ուրիշ տեղ կամ եսին որտեղ, ու այդ ձևի միտեղ ենք, ես չեմ թողնի երեխես։ Այսինքն էլի դուք պետք եկաք ձեր երեխաներին, որ ձեր հայրական տունը տրամադրեցիք նաև համատեղ բնակության համար։ Ես հիմի այսօրով երեք հատ երեխա ունեմ, Յուրիկն, Նինան, ես էլի ես իրանցից չեմ հրաժարվում։ Դուք պետք է ձեր հարազատներով շրջապատեք, որտեվ առանց այն ձեր կյանքը անընդհատ մաքարում է, դուք հզոր հոգի ունեք։ Դուք ծնողները չեն թողում։ Դե տեսնում եք, ձեր այս աղջիկը մեծացավ և մոր հոգեբանական ճնշումից ազատվեց։ Ձեր կինը իրականությունը այլ կերպ է գնահատում, ասում եմ, մենք ընդամենը 11 տարի ենք ապրել, ես կասեի ամբողջ 11 տարի եք ապրել և կարելի այդպիսի վերաբերում չէ… 7 տարի ենք մի տեղ ապրել… 7 տարին էլ քիչ ժամանակ չի, եթե նա լիներ կարեկից մարդ և իրավիճակը ճիշտ գնահատեր… Դե որ ասում է խմիչկը, ոչ մի տղամարդը չի խմում, կներեք… Չէ, դա ոչ մի կերպ ոչ պատասխան է, ոչ ընդունելի է… Կներեք, չափուս սահման էլ ունի խմիչկը, ես այնքան չեմ խաղում, որ սաղորը կռել լինի… Խմիչկը չափուս սահման չունի… Չկա, չկա թույլատրելի անվտանգ սահման խմիչքի։ Միգուցե ձեր խմիչքը չարաշահումը նաև բերել է ձեր այս վիճակի։ Բայց ամեն դեպքում մայրը, ես ընդհանուր եմ ասում, գուցե կան մասնավոր դեպք, մայրը իրավունք չունի զրկի երեխային, քանի որ նա խմում է, բացառությամբ, եթե ագրեսիվ է, վտանգավոր։ Սա բավականին ստանդարտ դեպք է իմ պրակտիկայում, ամուսնալուծվող զույգի դեպքում, մայրը երեխային սարքում է զենք, չի թողում շփվի հոր հետ և այլն։ Այս դեպքում ես շատ կցանկանայի, որպեսի կանայք հասկան, իրենք առաջին հերթին իր երեխայի իրավունքն են խախտում, երբ որ չեն թողում շփվի ծնողի հետ։ Երբ որ աղջիկը մեծացել է հիմա հոր հետ ապրում, դա փաստում է, որ այս մարդը այդքան ահավոր չի եղել։ Բայց իմաստը ո՞րն է եղել այդ դեպքում, օրինակ։ Վրեժը, իմ պրակտիկայում 10-ից 9 դեպքը, սառնասիրտ վրեժը նախկին ամուսնուց։ Երեխայի միջոցով փորձում են լուծել իրենց խնդիրները, շատ դեպքում իրենց վիրավորանքը, երեխայի միջոցով են փորձում։ Դուք որ ամուսնալուծվեցիք, արդեն անդամահատված էր ոտքը, հա՞։ Որ ամուսնալուծվել եք, չէ։ Չէ, ոտքը կար, ոչ մի բան չէին դեռ կտրել։ Իմ ամուսնալուծվել է, բաժանվել է սիա մանգալներ, կներեք։ Հա։ Եթե կասկածու, եթե հանկարծակի կասկածան կա, 4-րդ երեխեն ուշից է, կարանք դենք ամենք էլ անենք, եթե ես չեմ էլ ամանչում, ես կարանք ամանչում։ Նշեցիք նորից է ամուսնացել, նորմալ է, որ 4-րդ երեխան ուշից է։ Ես են ասեմ, իմ 4-րդ երեխեն, որը ասումա, որ իմնա, ես բաժանվելու ժամանակ 4 երեխա էր, որ բաժանվել եմ, ես 4-րդն էլ իմը չի։ Հայրանունը ձերն է, բայց… Հա, պատճառն էլ հետ այլ է, որ բաժանվել եմ, ես իրա ոչ խփել եմ, մենակ մի հատ ապտակ եմ տվել։ Մենք Վարդան փորձեցինք նաև ձեր երկրորդ կնոջ հետ պարզել, նա ազգությամբ հայ չէ, Բելարուս է, տիկին Ինայի հետ ունեցել ենք հեռախոսազրույց, նա Հայաստանում չի ապրում։ Познакомились мы с ним по интернету,
очень долго общались. Он сразу мне сказал тогда, что у него нет ноги. Но для меня это не имеет никакого значения, потому что он очень хороший душевный человек. Потом я ездила туда к нему в Армению. Ну, конечно, состояние его очень-очень-очень тяжелое. Его бедного режут просто по частям. А мне лекарства такие дорогостоящие, что некому помочь ему. Короче, он очень в тяжелом состоянии. А как ему помочь? Не хватает финансов. Он был здесь у меня. Мы даже хотели, чтобы он здесь, ну, попробовал полечиться. Но у нас здесь у него нету вида на жительство. Нужно оформлять вид на жительство, чтобы какое-то там иметь лечение. А так это все очень сложно и очень-очень дорого. Поэтому мы здесь не можем никак, чтобы он здесь лечился. Ամեն դեպքում մի բան արձանագրենք, մարդու մեջ ցանկություն կա ապրելու, ամուսնանալու, չէ, կյանքը ապրելու ունենց, ոնց որ պետք է ապրել։ Ու առնվազն մեր պետությունում, ինձ համար միևնույնն է, դուք որտեղից եք եկել, որտեղ եք ապրում, մենք մեկ պետություն ենք։ Այն միտքը, որ հաշմանդամի համար, դուք ո՞ր խմբի հաշմանդամ։ Առաջին խմբի հաշմանդամի համար, երբ որ պետությունը անունը դնում է անվճար բուժօգնություն, սակայն այդ անվճարի մեջ միայն մկրատն է, հասկանում եք, դա ուղղակի աբսուրդ չի, դա շատ ցածրակարգ երևույթ է, որը նույնիսկ մեր պետությանը որևէ կերպ չի կարող սազել, հասկանում եք։ Տեսեք, պարոն Նորիջյան, արդյոք սա նորմալ է, որ մենք չենք զարմանում այլևս, իրականում նորմալ չի, բայց ցավոք սրտի գրեթե սովորական է դարձել ու դրա հաջորդ էտապը այն է դառնալու, եթե այսպես շարունակվես, որ դառնա նորմալ, որովհետև պետությունը մեկ է, միևնույնն է, այն որ ասում է իրար չի գալիս։ Եվ ես ին վրա եմ բերում այդ օրինակը, մեր ընկերների հետ քննարկում ենք մի հարց, թե արդյոք սահմանադրության առաջին կետը որ կա, որ մեր պետությունը իրավական, սոցիալական, դեմոկրատական, ինքնիշխան պետություն է, այդ կոմպոնենտներից որը ավելի շատը չկա, ոչ թե որը ավելի շատը կա, այլ մենք արդեն քննարկում ենք, որը նա բացակայում։ Կողմնորոշվեցիք, որը ավելի շատ չկար։ Ոչ մեկը չկար, կողմնորոշվեցին, որ ոչ ոք չկա, այսինքն մեր պետությունը մի անգամ կես կատակես լուրջ, նաև պարոն Եգանյանը հետ ենք քննարկում, որ մեր պետությունը հակասահմանադրական պետություն է, ինքը չի համապատասխանում իր սահմանադրության առաջի կետին, որը արդեն ծիծաղելի է, զավեշտի է վերածվում։ Չէ, ամեն ինչ իրոք զավեշտալի է, իր մոտ տպավորությունը, որ դիտավորյալ ինչ-որ գործընթաց է գնում, որպեսզի չզարմանանք ոչ մի բանից, ես արդեն ես վերջին ժամանակահատվածներ այնքան բան ենք տեսնում, որ իրավունքից խոսալը մեր մոտ մի տեսակ ձևական բան է դառնում, որը որ ինձ որպես իրավաբանի շատ անհանգստացնում է, գիտեք, լավ, մեկ խախտում կարելի է դիտարկել, մեկը վրիպում, բայց այսպես մասսայական, մի մարդում վերագրվող մասսայական խախտումներ ու դա համարել նորմալ է, իրոք մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս դեպքը կոնկրետ խորը հետևանք ունենա վատ իմաստով չինովնիկի, պատասխանատու չինովնիկի համար, ընդհանուր միջև քրեական գործ հարուցելը այն պատասխանատու բժշկի, այն պատասխանատու չինովնիկի, որը որ պաշտոնական անպուտության արդյունքում, որի այս մարդը, բայց չէ, պաշտոնական չինովնիկը որոշակյորեն օրենքով պաշտպանված է, որ ասում է, ես ունեմ երկու տարբերակ, կամ ես առաջարկում է երկուսն էլ, եւ ինքը իրա կարա հրաժարվի իրա գրպանից այդ գումարը դնելու, չէ՞, դեղորայք տրամադրելու։ Սա շատ խորը վերլուծության կարիք ունեցող իրավիճակ է, որովհետեւ այսօր եթե այս վիճակում էսա կարող էր աներ, շատ մեծ խնդիր է, թե այն սկզբնական հատվածում ինչու՞մ է թերացե, որ հետևանքը սա է եղել։ Իսկ պրակտիկայում կներեք, էլի մի ամբի բան էլ հարցնեմ, կա այդպիսի դեպք, երբ որևիցե չինովնիկ պատասխանատվություն է ենթարկվել պաշտոնական անգործության, անփութության կամ մեր ցավը այն է, որ գիտեք, ես իրավաբան եմ, եթե պետքա փաստերով խոսեմ եւ էմոցիաներից մի քիչ հեռու մնամ, բայց ես հաղորդում եմ, էմոցիոնալ դաշտից ուրիշտեղ չեն կարող գնալ, որովհետեւ փաստը մեր աչքի առաջ է։ Միչեվ երկրում փորձագետ, բժիշկ ու դատավոր խիստ պատասխանատվության չի ենթարկվել, սոցիալական արդարության ի օրենքի խիստ պահպանման որևէ հարց երկրում չի կարող վերջացնել։ Բայց մենք ամենուր դրա մասին ենք լսում, որ պետք է եւ պետք է, բայց փաստացի որևէ արդյունք
նույն վերը թվարկված մարդկանց կամ մասնագետների պատասխանատվության ենթարկելու, մինչ այսօր ամենայն դեպս ես տեղյակ չեմ։ Դադարից հետո եկեք փորձենք հասկանալ, ինչ է պետք անել, որ օր-օրը շարունակվի, բայց գոնե մաս-մասը դադարի։ Վարդանին 2012 թվականին ասացին, որ Արցախյան շարժումից հետո նա ունի առողջական խնդիրներ։ Դրան լուծում առաջարկեցին նրան մասնատելը։ Վարդանն այսօր մեր տաղավարում է։ Եթե ցանկություն ունեք օգնելու այս տղամարդուն, խնդրեմ արձագանքեք այցելելով մեր պաշտոնական կայք եւ կատարելով առցանց տվիրատվություն, կամ պարզապես զանգարեք խմբագրություն +374 6053 13 17։ Իդեպ ձեր օգնությունները կարող են ուղղված լինել ոչ միայն Վարդանին, այլ նաև նրա ընտանիքի անդամներին։ Մայրն օրինակ սկում է, եւ ոչ միայն նա, Թորան կորուստը, ում նրանք կորցրել են վերջին պատերազմի ժամանակ։ Եկեք լսենք նրան եւս մեկ անգամ։ Զաքարը իմ Թորնա, աղջկաս երեխենա, որ մի տարեկան ա եղել, գնացել ենք աղջիկներն ընդեղացնվել։ Մի քուրիկ մի ախպեր են եղել, իր մաման մահացել է 89 թվին։ Ու ձենց պահել եմ, մեծացրել եմ, կռիվ ա եղել, զոհվել ա գյուղի մեջ հենց։ Ամեն տեղ եղել ա, ամեն պոստերում եղել ա, թիկունքներում եղել ա, եկել ա գյուղի մեջ ա զոհվել։ Իմ բալիկն եղել ա, բալիկ եմ ասում, որտև իրոք մամայ ա ասել ինքը ինձի։ Երկու կողմանի ծնող ա զուրկ, որ ուզենար գնացել ա զինծառայության իրապարտքը տվել ա, նրանից հետո քառորյա կռիվին մասնակցել ա ապրելյան, չնայած իրան չի կարելի եղել գնաց, չէր վախենում, հպարտ-հպարտ գնացել ծառայել, եկել հիմա էլ էս կռիվից, գնացել ա, որ պիտի չգնար, գնացել ա, ամեն ինչը անում էր քերիի համար, գրկում էր, տանում էր, որ տեղ հիվանդանոց ա, որ ինչ տեղ ասել ա, ընդեղ էլ տարել ա։ Ու ցավոք սրտի որերորդ դեպքն է, որ մենք տեսնում ենք, հենց այս տեսակ ընտանիքներից են այն 5000 զոհերը, ում մասին մենք ամեն օր խոսում ենք, ում առաջ խոնարհվում ենք, ում շնորհակալություն ենք հայտնում, եւ նրանց ընտանիքի անդամները պարզապես լուր սկում են։ Ասած, մեր հերոսի կյանքի պատմությունը շատ հոգեցունց է, շատ տպավորիչ է։ Ես կարծում եմ, որ դուք օգնություններ կունենաք եւ ես ինքս նույնպես փնտրելու եմ օգնություն եւ աջակցություն ձեզ օգնելու համար։ Այստեղ մենք բացարձակ պետության վրա հույս չդնելով պետք է բոլորս կար օգնենք ձեզ, որովհետեւ տեսեք, դուք երևի հիմա խմում եք դեղորայք, որոնք բացարձակապես օգուտ չեն տալիս, դուք մի քիչ առաջ հա ընդմիջմանը նշեցիք, որոնք բացարձակապես հակառակ ասեմ, եւ այն բազում ցավազրկողները, որոնք հակառակ վնասում են ստամոքսին, հիմա էլ մի այլ խնդիր է առաջանալու, ստամոքսի խոց, եւ հետո էլ դրա հետ սկսենք պայքարել։ Եւ ես կարծում եմ, եւ նախարարությանը պետք է դիմեք, դիմել եք նախարարության։ Դիմել եմ նախարարության, դիմել եմ, դա ես կալասկի մայել եմ դիմել, այն էլ չեն, ամեն ոչ մի բան չեն ու, բայց մենք չունենք այդ հնարավորությունը, դաժե դեղի համար էլ։ Ոչ էլ դեղորայքի համար, կարծում եմ այստեղ միայն մենք ժողովուրդը պետք է համախմբվենք եւ փորձենք օգնել։ Առաջ չինովնիկ բարից վիրավորվում էին, այսօր հանգիստ ասում ենք չինովնիկ, որովհետեւ տենց էլ կա բարի վատի իմաստով, եւ հիմա նրանք քարե արցաններ են։ Ոչ թե մենակ ստեղ լուծումը հենց այնտեղ է թաղված շատ խորը այս պահին գործադիր իշխանությունում, ընդամենը պետք է այդ դեղամիջոցները ներառել այն ցանկում, որը առաջին խմբի հաշմանդամին տրամադրվում է անվճար։ Մի քանի օրում մեր պետությունը կարող է ձեր հարցը լուծել։ Խնդիրը այնտեղ է, հենց հիմա։ Եվ սահմանադրության կետերը վերանայելիս շատ լավ կլինի, որ այդ անվճար բուժօգնության մեջ ոչ միայն մտնի այդ կտրել, վիրահատել, հեռացնել, այլ նաև այն անաժեշտ դեղորայքը, դժվարամատչելի հետազոտություններ, թանկարժեք դեղորայք եւ այլ ծառայություններ, որոնք կնպաստեն առողջացմանը եւ կյանքի որակի բարելավմանը, պետք է ներառվեն հաշմանդամության կարգ ասվածի մեջ, ոչ թե տանկ այնքան որ տալու համար առանց արդյունքի։ Հարգելներս, մենք խնդիր չունենք դրած, սկսած շարքային քաղաքացուց վերջացած վարչապետով, ուղիղ ասեմ, խնդիր չենք դրել պետություն կառուցելու,
հասկանում եք, սա խնդիր չի, 2.5 միլիոն բնակչություն ունեցող երկրում այսպիսի սոցիալական խնդիր, հասկանում եք, սա իրոք մեր ամոթնա, մենք խայտառակ ենք լինում աշխարհում մեկ, այս խնդիրները ճիշտ է պետք է բարձրաձայնվի, բայց պետք է միաժամանակ ոչ թե խնդրենք, այլ պարոն Ուրիջանյան, երևի թե կոնկրետ այս գործով փորձենք մի հատ խելքի տանք եւ մի քիչ ցավացնենք այն չինովնիկին, որ այսպես է իրեն փորձենք պարտավորեցնել, ոչ թե իհարկե, որովհետեւ իրոք սա մեր արժանապատվության հարցն է, ազգային արժանապատվության։ Վարդան, անկեղծ խոսքերս այնքան շատ են զարմանքս, զայրույթս եւ գուցելի էմոցիայի մի չափաբաժին, որ ես չգիտեմ ինչ կարելի անել։ Միակ բանը, որ հասկանում եմ, որ եւս մեկ անգամ ընդունեք մեր խորին ցավակցությունները ձեր հերոս որդու հետ կապված, իսկ նա ձեզ համար որդի է եղել։ Ահ, ներեղություն մեր բոլորի անունից, որ դուք այս վիճակում եք ու մասնատված, ներեղություն նաև այդ բարիս համար, բայց ավելի մեղմ չեմ կարող արտահայտվել, իսկ ձեզ սիրելի հերոստատիտոք, անկախ նրանից, սոցիալական կարգավիճակից, զբաղեցրած պաշտոնից, խնդրում եմ այս իրավիճակում ձեզ պատկերացրեք, օր-օր դանդաղ մասնատվելուց, պատկերացրեցիք։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, այսօրվա համար այսքանը, եթե ցանկություն ունեք օգնելու Վարդանին, խնդրեմ արձագանքեք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։